Փոփոխություններ կատարել կառավարության 2007 թվականի հոկտեմբերի 4-ի թիվ 1268 այն որոշմամբ հաստատված Հայաստանի Հանրապետություն մուտքի վիզայի ստանալու և մուտքի վիզայի ժամկետը երկարաձգելու դիմումների հետ ներկայացվող փաստաթղթերի ցանկը։ Նախագծով մասնավորապես նախատեսվում է վերացնել պետական սահմանին անցակետերում օտարերկրացու կողմից դիմում հարցաթերթիկներ լրացնելը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ դրանում ներառված տեղեկությունները գործնականում չեն ստուգվում կամ օգտագործվում։ Բացի այդ, նշված փոփոխությունները կնպաստի սահմանային անցակետերում մատուցվող ծառայությունների որակի բարձրացմանը և տուրիզմի զարգացմանը Հայաստանում։ Միաժամանակ դիվանագիտական ներկայացումներում կամ հիպատոսական հիմնարկներում տրվող, ինչպես նաև տրամադրված մուտքի վիզայի ժամկետը տարածքում երկարաձգելու դիմում հարցաթերթիկ թերթիկները փոխարինել դիմումով։ Այս դիմումն իր մեջ պարունակելու բացառապես անձի անուն, ազգանուն և ինչպես նաև մուտքի համար անհրաժեշտ օրերի քանակը, անձի ստորագրությունը և այլ լրացուցիչ որևէ բովանդակություն չի ներկայացնում իրանից։ Խնդրում եմ հաստատել միաժամանակ տրամադրել 2 օր արտգործնախարարության հետ դիմումների ձևերի և այլ մշակումների համար։ Շատ լավ։ Հարցեր, առարկություններ։